Երկու ժամ խորհրդակցական սենյակում մնալուց հետո դատավոր մնացական Մարտիրոսյանը մերժեց ինքնաբացարկի միջնորդությունը։ Խորենացիի դեպքերով կալանավորված Արարատ Խանդոյանն այսօր ինքնաբացարկի միջնորդություններ ներկայացրել դատավոր մնացական Մարտիրոսյանին, քանի որ նա որոշում կայացրեց փոփոխել ապացույցների հետազոտման կարգը և տուժողներին լսելուց հետո հետազոտել տեսանյութը և Արարատ Խանդոյանի հագուստը։ Նախ ինձ չի հարց ուղղում, ես դեմ եմ թե կողմ եմ այդ միջնորդությանը, որոշում է կայացնում, որը ապօրինի է։ Դատարանը խախտում է իմ իրավունքները։ Ու կոպի ձևի է խախտում։ Միջնորդության մերժումը ավելի զայրացրեց Արարատ Խանդոյանին։ Հայաստանի Հանրապետություն պետությունը շատ լավ պետություն է, բայց իր դատական համակարգը լրի տագուն վրա են արել ձեր նման դատավորներն ու դատախազները։ Հիմի դատարանը սենց շոու սարքելով, եթե մտածում է իր զարգացչիկին ծառայություն է մատուցում, դա չարաչար սխալվում է։ Ոստիկանին հարվածելու և Վահանը քաշելու մեջ մեղադրվող Արարատ Խանդոյանի պաշտպանն էլ դատարանին մեղադրեց արդար դատաքնություն չիրականացնելու և մեղադրանքի կողմ հանդես գալու մեջ։ Սա հերթական անգամ հիմնավորում է, որին պաշտպանյալը քաղաքական բանդարկյալ է, դուք էլ կատարում եք զուտ քաղաքական պատվեր։ Բաղրամյան 26-ի պատվերը։ Մինչ այդ դատարանում ցուցմունք տվեցին ոստիկանության 6 աշխատակիցներ, նրանցից եւ որևէ մեկը չէր տեսել, որ Արարատ Խանդոյանը հարվածել էր իրենց։ Վաշտի հրամանատարի տեղակալ Գեղա Մարսենյանը նշեց, որ ուղեղի սալջարդ է ստացել զանգվածային անկարգություններից հետո եւ մեկ շաբաթ անցկացրել է հիվանդանոցում։ Ինչ կարծիք ունեք ուղեղի սալջարդի։ Քանի որ Արարատ Խանդոյանի առողջական վիճակը լավ չէր եւ դատավորը նախապես նշանակված այլ դատական նիստ ուներ, ուստի նիստը հետաձգվեց մինչեւ մարտի 9-ը։ Լավ եղեք, դուք էլ լավ եղեք։ Ինչ մնացեք, սենց մեզի չեն կարա կոտրի։ Սենց մեզի չեն կարա կոտրի։ Մենք հաղթելու ենք։ Այո։